Հիմա ասում Պուտինը արդեն մատը դրել այն բանի վրա, այն ատոմային ռումբի կնոպկի վրա։ Չի հասկացանք իսկ ի՞նչ ձև ախպեր ջան։ Ես էլ վաղը դարձի պես գնայեմ, պետք է գնայեմ երկրորդ պատվաստումը ստանայ COVID-ի դեմ, այն չինական զիբիլը։ Չի հասկացանք Վլադիմիր Վլադիմիրովիչ ջան, ախպեր ջան, զգուշացրու գոյնյա զարանյույը էլի։ Ընկեր ջան, հիմա ես վաղը գնամ, չգնամ, իսկ գժանոց արա, եթե սխնելու ես գնամ, ի՞նչ անեմ ախպեր ջան։ Այն բաբշեն առաջինն էլի զուր ստացա ուրեմն։ Այ քեզ բանը